Այսօր ողջ օրվա ընթացքում կենտրոնական ընտրական հանձնաժողովը պարբերաբար հրապարակել է տեղեկություններ քվեարկությանը մասնակցած ընտրողների թվի վերաբերյալ։ Այս պահին, երբ բոլոր 475 ընտրական տեղամասերը արդեն փակվել են, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկությանը կներկայացնի տեղեկություններ այսօր կայացած Երևանի ավականու արտահերտ ընտրությունների քվեարկությանը մասնակցած քաղաքացիների թվի վերաբերյալ։ Խնդրեմ, Մուկության։ Շնորհակալություն, ներկայացնենք տեղեկատվություն Երևանի ավագանու 2018 թվականի սեպտեմբերի 23-ի արտահերտ ընտրությունների քվեարկության մասնակիցների վերաբերյալ։ Նախ ցանկանում եմ նկատի ունենալ, որ այս տեղեկությունները հանդիսանում են նախնական, նրանք ստացվել են ըստ էության էլեկտրոնային տարբերակով, իսկ տեղամասային ընտրական հանձնաժողովներից տեղեկությունները փոխանցվել են տարածքային ընտրական հանձնաժողովներին հեռախոսակապի միջոցով։ Եվ այսպիսով, ըստ Երևան քաղաքի վարչական շրջանների, Աչափնյակ վարչական շրջան, քվեարկելու իրավունք ունեցող անձանց թիվը 85192, քվեարկության մասնակիցների թիվը 38878, կամ 45.64%։ Ավան վարչական շրջան, 39994-ը քվեարկելու իրավունք ունեցող անձանց թիվը, քվեարկությանը մասնակցել է 18593 ընտրող, կամ 46.49%։ Արաբկիր վարչական շրջան, քվեարկելու իրավունք ունեցող անձանց թիվը 97932, քվեարկության մասնակիցների թիվը 42465, կամ 43.36%։ Դավթաշեն վարչական շրջան, քվեարկելու իրավունք ունեցող անձանց թիվը 32741, քվեարկության մասնակիցների թիվը 15361, կամ 46.92%։ Երևանի վարչական շրջանում քվեարկելու իրավունք ունեցող անձանց թիվն է 94069, քվեարկության մասնակիցների թիվը կազմում է 37983, կամ 40.38%։ Կենտրոն վարչական շրջանում քվեարկելու իրավունք ունեցող անձանց թիվն է 96476, քվեարկության մասնակիցների թիվը 41318, կամ 42.83%։ Մալացիա Սեբաստիա վարչական շրջան, քվեարկելու իրավունք ունեցող անձանց թիվը 108804, քվեարկության մասնակիցների թիվը 45935, կամ 42.22%։ Նոր-Նորք վարչական շրջան, քվեարկելու իրավունք ունեցող անձանց թիվը 101124, քվեարկության մասնակիցների թիվը 45017, կամ 44.52%։ Նորք Մարաշ վարչական շրջան, քվեարկելու իրավունք ունեցող անձանց թիվն է 10868, քվեարկության մասնակիցների թիվը 5109, կամ 47.1%։ Նուբարաշեն վարչական շրջան, քվեարկելու իրավունք ունեցող անձանց թիվը 8301, քվեարկության մասնակիցների թիվը 3767, կամ 45.38%։ Շենգավիթ վարչական շրջանում քվեարկելու իրավունք ունեցող անձանց թիվը կազմում է 113850, քվեարկության մասնակիցների թիվը 50644, կամ 44.48%։ Կանաքեր Զեյթուն վարչական շրջանում քվեարկելու իրավունք ունեցող անձանց թիվը կազմում է 58992, քվեարկության մասնակիցների թիվը 25253, կամ 42.81%։ Այսպիսով ընդամենը ըստ Երևան քաղաքի, Երևան քաղաքում քվեարկելու իրավունք ունեցող անձանց թիվը, ինչպես եւ հրապարակվել էր, 848343 է։ Նշված անձանցից քվեարկությանը մասնակցել է 370323 քաղաքացի, կամ 43.65%։ Ցանկանում եմ մեկ անգամ ևս կրկնել, որ սրանք նախնական տեղեկություններ են, այս տեղեկությունները ստացվել են տարածքային ընտրական հանձնաժողովներից էլեկտրոնային եղանակով, իսկ տարածքային ընտրական հանձնաժողովները տեղամասային ընտրական հանձնաժողովներից թվերը ստացել են հեռախոսակապի միջոցով։
կեսգիշերից կսկսվի արդեն քվեարկության արդյունքների աղյուսակավորումը, այսինքն արդեն արդյունքները ստանալուն պես կեսգիշերից դրանք կսկսեն հրապարակվել ըստ տեղամաս առ տեղամաս, պարբերաբար դրանց վերաբերյալ տեղեկություններ կներկայացվեն նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, իսկ տեղեկությունները անընդհատ կթարմացվեն համացանցային կայքում։ Ու թերևս այս պահին այսքան, շնորհակալություն։ Երևանի ավագանու նախորդ ընտրությունների հետ կապված այս ընտրություններին մասնակցել է 25,097 ընտրողով ավելի։ Նախորդ ընտրությունների համար մասնակցության տոկոսը կազմել է 40.99% կամ 345,226 քաղաքացի է մասնակցել ընտրության, այս ընտրություններին մասնակցել է, ինչպես նշեցի, 370,323 կամ որ նույնն է 25,097 ընտրող ավել է մասնակցել քվեարկությանը։